Բարի կեսօր, եթերում ՄՈԱՄԲԵ-ն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Վրաստանում վերջին 24 ժամում կորոնավարակից մահացել է 77 պացիենտ, այս մասին տեղեկություն հրապարակվել է հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի կայքում։ Երկրում վիրուսից մահացածների ընդհանուր թիվը արդեն 10816 է։ Վերջին 24 ժամում COVID-19-ով հաստատվել է 4445 մարդ, հապաքինվել է 3508-ը։ Միխայել Սաակաշվիլին հացադուլը կդադարեցնի մի պայմանով, նախկին նախագահը պահանջում է, որ իրեն տեղափոխեն քաղաքացիական բազմաֆունկցիոնալ կլինիկա։ Սաակաշվիլի խոսքով Գլդանիի 18-րդ հաստատությունում անվտանգության և հոգեբանական ճնշումներից երաշխիքներ չկա։ Նա վտանգավոր է համարում նաև Գորի հիվանդանոց տեղափոխվելը։ Նշենք, որ Ստրասբուրգի դատարանը Միխայել Սաակաշվիլին կոչ է արել դադարեցնել հացադուլը։ Բացի այդ, նամակում ասվում է, որ Վրաստանի կառավարությունը պետք է ապահովի Սաակաշվիլի անվտանգության համապատասխան բուժման և հետակա վերականգնման նորմերը։ Երկրորդ դատարանը պետք է ամեն օր տեղեկատվություն տրամադրի Սաակաշվիլի իրավիճակի մասին։ Ընդդիմության մի մասը կարծում է, որ նախկին նախագահի տեղափոխման վիդեոկադրերի լուսաբանումը վնասում է երկրի իմիջը։ Բացի այդ, ընդդիմության մի մասի կարծիքով այս կադրերի տարածումը հասարակության մեջ խորացնում է բևեռացումը։ Ըստ ազգային շարժման կադրերը հաստատում են, որ նախկին նախագահին Գլդանիի բուժ հաստատություն են տեղափոխել խաբեությամբ։ Վրացական երազանքը նշում է, որ Միխայել Սաակաշվիլին Գլդանիի տեղափոխելի տեսագրությունը հրապարակվել է ընդդիմության կողմից շահարկումներից խուսափելու համար։ Ուկրաինան Վրաստանից պահանջում է արժանապատվորեն վերաբերել իրենց Ուկրաինայի քաղաքացի Միխայել Սաակաշվիլին։ Ուկրաինայի համար անընդունելի է բռնությունը իրենց քաղաքացու նկատմամբ։ Հայտարարությունն արել է Ուկրաինայի փոխարտգործնախարարը Ուկրաինայում Վրաստանի դեսպան Գյորգի Զաքարաշվիլիի հետ հանդիպման ժամանակ։ Տեղեկությունը տարածում են ուկրաինական լրատվամիջոցները։ Փոխարտգործնախարարը ընդգծել է, որ Ուկրաինան շարունակում է ուշադրություն դարձնել Սաակաշվիլի իրավունքների պաշտպանությանը, ինչը միջազգային իրավունքի համաձայն Վրաստանի պարտավորությունն է։ Եվրախորհրդարանի պատգամավոր Վիոլա Ֆանգրամոնը արձագանքում է քրեակատարողական ծառայության հրապարակած վիդեոկադրերին և նշում, որ Վրաստանի կառավարության կողմից այդ տեսանյութերի տարածումը ողբալի է։ Սաակաշվիլին պետք է անհապաղ դադարեցնի հացադուլը, ստանա համապատասխան բժշկական օգնություն և թույլ տա ներկա գտնվել սեփական դատավարությանը։ Եվրախորհրդարանի Թվիտերյան էջում կարդում ենք նաև, որ գործը դառնում է շատ քաղաքական և վրացական երազանքը ավելի ու ավելի է սկսում նմանվել նախորդ իշխանություններին, Վրաստանը ավելիին է արժանի։ Վիոլա Ֆանգրամոնը նաև հարցնում է, ով է օգտվում այս ոչ հանրային դրամայից, ոչ Վրաստանի ժողովուրդը, ոչ էլ նրանց միջազգային գործընկերները, այլ նրանք, ովքեր հաճույքով ծածանում են Վրաստանի 5 խաչով դրոշը, գրել է Վիոլա Ֆանգրամոնը։ Ազգային շարժման կազմակերպած հանրահավաքները շարունակվում են և կանցկացվեն ամեն օր։ Կուսակցության առաջնորդը հայտարարել է Թբիլիսիում այսօր հանրահավաք անցկացնելու մասին, միաժամանակ երկու վայրերում բողոքի ակցիային ծրագրում են մասնակցել նաև կոալիցիոն ընդդիմության ներկայացուցիչները։ Նրանց խոսքով Սաակաշվիլի ազատ արձակման հարցը և արտահարթ խորհրդարանական ընտրություններ նշանակելու պահանջը մնում է անփոփոխ։ Վրաստանի նախագահը մասնակցում է Փարիզի խաղաղության ֆորումին։ Եվրոպական միության բարձր ներկայացուցիչ Ժոզեֆ Բորելի և Եվրոպայի խորհրդի միջազգային հարաբերությունների բաժնի տնօրենի հետ միասին։ Վրաստանի նախագահը պատասխանել է Կոլումբիայի համալսարանի պրոֆեսորի հարցերին, խոսել Վրաստանի արտաքին քաղաքականության, ռազմավարական գործընկերության և Ռուսաստանի ագրեսիվ քաղաքականության մասին։ Այս պահի համար այսքանը, կհանդիպենք ժամը 3-ին, մինչ այդ ժամը։